Բարին ինշատ սիրելի հետևորդ, ինշատ սիրելի հայուհիներ, ծանկանում եմ նախ և առաջ նորակալություներ ես հայտնել բոլորիցդ, որ հետևում եք իմ ալիքին, գեղեցիկ մեկնաբանություններ եք գրում, լայքեր եք դնում, շատ ուրախ եմ դրա համար։ Այսօր պատրաստելու ենք մի շատ հետաքրքիր տորտ, որը բաղկացած է լինելու երեք բիսկվիտից, հիմա մեկը միասին կպատրաստենք, դու կտեսնեք, հետո կրեմ ենք անելու և գեղեցիկ զարդարելու ենք։ Դե ինչ սկսեցինք պատրաստելը, ինչ է հարկավոր լինելու, 4 ձու, մի քիչ աղ, շաքարապաս և ալյուր, այսքանը։ Բաղադրատոմսը ինչպես միշտ վերնագրից հետո սեղմեք, մեկնաբանության կներեք նկարագրության բաժնում լինելու եմ, որովհետև շատ եք հարցնում։ Ես ամեն անգամ էլ նշում եմ, չգիտեմ, գտնում եք թե ոչ, բայց այնտեղ ամենաճիշտ տեղն է, որ կարող եմ նշել, որովհետև տեսանյութի ընթացքում, եթե ինչ-որ մի բան եմ գրում, դա խանգարում է տեսանյութի ընթացքին։ Հիմա 4 ձուն ջարդելու ենք, մի անգամից շաքարավազը լցնենք ու հարենք, մի քիչ էլ աղ ենք լցնելու։ Սա մեկ բիսկվիտի տարբերակն է, իսկ մնացած երկուսը արդեն ես ինքնուրույն կպատրաստեմ, նույն բաղադրիչներով և նույն ձևով, ասեմ, որ տապակի չափը ինձ մոտ 35-45 սանտիմետրով է, դա էլեք շատ հարցնում, նշում եմ, կգրեմ նաև բաղադրատոմսում, լցնեմ շաքարավազը և գնանք հարելու։ Հիմա մի քիչ աղ ենք անելու, շատ քիչ, մի պտկունց աղ ենք անելու, հարելու ենք հարիչով, այնքան մինչև որ զանգված է լավ սպիտակի և բարձրանա։ Այդ տեսեք, այսպես է, այսպեսի զանգված պետք է ստանանք։ Հիմա ալյուրը քիչ-քիչ մաղելու լցնելու ենք, մի լավ խառնելու ենք, բայց զգուշությամբ, որպեսի խմորը չնստի, և հետո դնելու ենք ջեռոցում։ Դնելու ենք տապակի մեջ, ասեցի չէ, տապակի չափը 35 և 45 սանտիմետր է, լցնելու ենք այստեղ, գեղեցիկ հարթեցնելու ենք, հետո դնելու ենք 170 աստիճան և թխելու ենք ջեռոցում մոտավոր 10-15 րոպե, շատ արագ է ստացվելու։ Մինչ պատրաստ լինի մեր բիսկիվիտը, ես արդեն երկուսն եմ պատրաստել եմ, հիմա երորդն է, կպատրաստենք կրեմը, կրեմ պատրաստելու ենք սերուցքային, ավելացնելու եմ մի քիչ շաքարի փոշի, արդեն ինձ մոտ շաքարի փոշին վանիլային է, այնպես որ վանիլին չեմ ավելացնելու, բայց բաղադրատոմսի մեջ անպայման կգրեմ և մասկարպոնը, մի քիչ հարելու եմ սերուցքը, ավելացնեմ մասկարպոնին և շաքարի փոշին։ Երբ մի քիչ արդեն հարված լինի, այդ տեսնում եք, մի քիչ որ թեքեմ, դուք երկը տեսնեք, լավ բարձրացել է սերուցքը, հիմա կլցնեմ մի քիչ շաքարի փոշի, մոտ 2 կթալի չափով, ինձ մոտ արդեն սերուցքը մի քիչ քաղցր է, այնպես որ դուք ձեր մոտ հաշվի արեք այդ փաստերը, եթե ձեր մոտ էլ է քաղցր, արդեն որոշեք ինչքան եք շաքար լցնելու, եթե ոչ, կարող եք ավելացնել նաև խտացրած կամ դրա փոխարեն։ Հիմա կավելացնենք մասկարպոնե պանիրը, մասկարպոնե պանիրի փոխարեն կարող եք օգտագործել ցանկացած սերուցքային պանիր, Ֆիլադելֆիա, չգիտեմ, յուրաքանչյուր պետությունում տարբեր տեսակի լինում են, կարող եք օգտագործել, որը ցանկանում եք, ես գիտեմ, որ մասկարպոնե սերուցքը շատ երկրներում թանկարժ է, չգիտեմ ինչի հետ է կապված, բայց դրա համար էլ
կարող եք դուք հարմարեցնել ինչպեսի կրեմ ուզում եք։ Տեսեք ինչ գեղեցիկ կրեմ է ստացվել։ Թթվածնով հարուստ, պինդ, գեղեցիկ, սպիտակ, ամենակարևորը շատ համեղ է լինում, որովհետև կարծես պաղպաղակ լինի։ Հիմա գնանք հավաքենք տորթը։ Դե ինչ, իմ շատ սիրելի հետևորդներ, արդեն բիսկվիտները պատրաստ են, կրեմը պատրաստ է, հիմա երկու խոսքով բացատրեմ ինչ ենք անելու, որ հետո մոտիկից դուք արդեն կտեսնեք։ Բիսկվիտները միացնելու են կրեմով, մի քիչ քաղցր ջուր են պատրաստել, մեղրով քաղցր ջուր են պատրաստել, շերտերին քսելու են, իսկ հետո արդեն կսկսենք զարդարել։ Դե ինձ սիրելիներս, վերջացեցիք նաև այս տորթի պատրաստումը, տորթը կտրել չեմ կարող, որովհետև նկատեցիք, վրեն գրված էր տանտի Ավգուրի, նվիրելու ենք մեր ընկերոջը, իր ծննդյանօրվա արթիվ, բայց կտրել չեմ կարող, դուք տեսաք, որ ես կողքից կտրել էի, որպեսի տորթը հավասարեցնեմ, այդ կտորներից կփորձեմ ու ձեզ կասեմ համ ինչպիսին է։ Փա
հափուկ, արտակար, իսկ կրեմը կարծես պաղպաղակ լինի։ Դուք էլ փորձեք անպայման, եթե հավանեցիք, լայքերը չենք մոռանում, բաժանորդագրումը չենք մոռանում, միացեք նաև իմ իտալական ալիքին, Facebook-յան և Instagram-յան էջերին։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութին։